Իրենց ամենամյա զեկույցներում լրագրողներ առանց սահմանների և Freedom House կազմակերպությունները սուր քննադատության են ենթարկում արևմուտքի ժողովրդահաջ, պոպուլիստ առաջնորդներին մամուլի միջոցները վարկաբեկելու, լրագրողներին կշտամբելու և սահմանափակումներ իրականացնելու սպառնալիքների համար։ Սուր քննադատությունների տակ հայտնված առաջնորդներից է ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը, որին քննադատում են մամուլը Ամերիկայի ժողովրդի թշնամի անվանելու խոսքերի համար։ Սա ըստ ամենամյա զեկույցների վնասում է մամուլի նկատմամբ հասարակական վստահությունը։ Եվրոպայում նույնպես գրանցվել է քաղաքական գործիչների կողմից մամուլի նկատմամբ բանավոր հարձակումների աճ։ Զեկույցում գնահատականների են արժանանում 180 երկրներ, որտեղ առաջին տեղում է Նորվեգիան, սանդղակի ամենացածը 180-րդ աստիճանի վրա Հյուսիսային Կորեան։ Հայաստանը 63-րդ տեղում է, հետ մնալով 53-րդ տեղում հայտնված Վրաստանից, սակայն նկատելիորեն առաջ է հարևան Ադրբեջանից, որը 90-րդ տեղում է, Թուրքիան 76-րդն է, Իրանը 90, Ռուսաստանը 83։ Զեկույցները հիշեցնում են Հայաստանում անցած ամառ սկսված զանգվածային ցույցերի ընթացքում անվտանգության ուժերի կողմից մամուլի նկատմամբ ցուցաբերված անհարգալից վերաբերմունքի փաստը։ Աշխարհի ամենավտանգավոր հատվածը այսօր շարունակում է մնալ մերձավոր արևելք Հյուսիսային Աֆրիկա տարածաշրջանը։ Արամ Վանեցյան, Ամերիկայի Ձայն։